Պարոն Ավինյան, մի կարճ կուզենայի անդրադառնաք, թե տրանսպորտի բարեփոխման ոլորտում Ազգային ժողովի կողմից ընդունված այն օրենքը, որը առանց տոմսի ուղևորներին վարչական պատասխանատվության է ենթարկում, ինչ ա տվել, եթե ունենք վիճակագրություն, ինչ ա տվել այդ նախագիծը հարցի լուծման առումով։ Ավտոբուսների մասին էր, չէ՞, խոսքը, տրանսպորտային։ Պարոն Ղալումյան, տվել է տենց մոտավորապես մեր այդ մասով եկամուտների 20% աճ։ Այսինքն ահռելի թվերի տարբերություն ա տվել եւ իրականում ուղղակի հենց անվճար երթևեկող քաղաքացիների, հանգիստ անվճար երթևեկող քաղաքացիների էական նվազում ունենք։ Հիմա օրինակ, երբ որ այդ տուգանքները իրականացնում ենք, շատ տենց կարելի ասել, տենց կետային ենք աշխատում նաև, որ հասկանում ենք կոնկրետ որ գծերի վրա կան կրկնվող դեպքեր։ Այդտեղ ուզում եմ իմանաք, որ Ազգային ժողովի մեր գործընկերների նաև շնորհիվ ընդունված օրենքով մեր եկամուտների մի ահռելի մաս հիմա գալիս է քաղաքին։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։